Հանդիպում ունենք չեմ բարևներ բոլորիս։ Եկեք բոլորս այս ջահերը վերցնենք եւ դղաների չեմ բարևը մեր սրդերում քայլենք, վստահ լինելով, որ այս կարունը, եկող կարունը լինելու է հայկական կարուն։ Իքս պահը մոտենում է ժողովուրդ, պատրաստվեք, հաղթանակը մոտ է, հաշված ամիսներ անց, առաջի հանրապետությունը վերածնվելու է և դա անելու եք մենք ձեզ հետ միասին, բանտի դռները բացվելու են, վարուժանը տղաների հետ դուրս է գալու, ազատ, անկախ, Հայաստան, ազատ, անկախ, Հայաստան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։